Անկլավների փոխանակության խնդիրը օրակարգ է մտել, որովհետև դա թելադրում է Ադրբեջանը։ Եթե Ադրբեջանը խնդիր է բարձրացնում Սյունիքի, Երևանի և Գեղարքունիքի վերաբերյալ, բնականաբար կբարձրացնի նաև անկլավների խնդիրը, հաշվի առնելով խորհրդային Ադրբեջանի և խորհրդային Հայաստանի սահմանների հանգամանքը։ Անկլավների փոխանակության պարագայում, երբ մեր դեպքում միայն Արցվաշենն է, իրենց դեպքում 7 գյուղերի մասին է խոսքը, իրենք ավելի շահեկան դիրքերում կհայտնվեն, քան մենք։ Մենք կկործնենք ռազմավարական նշանակության 2 ճանապարհ, մեկը Սյունիք, Արցախ, Իրան տանող ճանապարհն է, որն անցնում է Տիգրանաշենով, իսկ մյուսը դեպի Վրաստան տանող նոր կառուցված ճանապարհը։ Ինչ վերաբերում է Արցվաշենին, որքան էլ այդ գյուղը մեզ համար հոգեհարազատ լինի, ռազմավարական առումով այն փակուղում մեջ է և դեպի արտաքին աշխարհ տանելու իմաստով ռազմավարական դեր չունի։ Գալայի հետ զրույցում նման կարծիք հայտնեց Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը, անդրադառնալով հարցադրմանը անվտանգության տեսանկյունից Տավուշի և Արարատի մարզի այսպես կոչված անկլավների փոխանակումն ինչպիսի վտանգներով է հղի Հայաստանի համար։ Ինչու այս հարցը դրվեց շրջանառության մեջ այն դեպքում, երբ Եռակողմ հայտարարության մեջ նման կետ չկա։ Ըստ Մելքոնյանի նոյեմբերի 9-ի չարաբաստիկ հայտարարության տեքստում խոսք էր գնում նաև անկլավների մասին, սակայն ինչ-ինչ հանգամանքների բերումով այդ կետերը դուրս էին եկել հայտարարությունից։ Իսկ հիմա Ադրբեջանը նորից օրակարգ է բերում, մի քանի անգամ խախտելով իրենց համար նպաստավոր հայտարարության պայմանները։ Նոյեմբերի հայտարարությամբ կողմերը մնում էին այն դիրքերի վրա, որտեղ ռազմական գործողությունները դադարել էին։ Դա նշանակում էր, որ Զանգելանի և Կուբատլուի շրջանների արևմտյան հատվածները, որոնք հարում էին Գորիսին և Կապանին և անմիջապես ռազմավարական նշանակություն ունեցող հատվածներ էին, մեր հսկողության տակ էին, բայց ինչ-ինչ հանգամանքների բերումով, թեպետ այդ հայտարարության մեջ նման պահանջ չկար, որ այդ շրջանների հողերի վերադարձ լինի։ Այդ հողերը վերադարձվեցին։ Ադրբեջանական կողմը կոմունիկացիաների վերաբացման խնդիրը տանում հանգեցնում է Սյունիքի միջանցքի գաղափարին, որը դարձյալ չկա այդ փաստաթղթում։ Ադրբեջանը ոչ միայն անկլավների հարցն է դրել, այլ նաև Հայաստանի ինքնիշխան տարածք է մտել Սև լճի, Վարդենիսի շրջանի, Սոտքի և այլ հատվածներում։ Ադրբեջանը թելադրողի դիրքից է հանդես գալիս և հստակ երևում է, որ այս պարագայում մենք շահեկան վիճակում չենք, ընդգծեց Աշոտ Մելքոնյանը։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրենն անդրադառնալով Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացին հայտարարեց։ Նույնիսկ բարեկամական հարաբերություններ ունեցող երկրների դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացը շատ երկար ժամանակ է պահանջում և երբեմն այդ գործընթացն անցնում է շատ ցավագին սցենարով։ Այն պարագայում, որ մեր հարաբերությունները թշնամական են, դեմարկացիան և դելիմիտացիան մեր օգտին չի լինելու։ Ամբողջ հարցն այն է, որ Ադրբեջանը լինելու է դարձյալ թելադրողի դիրքում։ Անկլավների հարցը սահմանների հստակ ճշգրտման առումով մենք տանուլ ենք տալիս, էլ չեմ ասում, որ Ադրբեջանի գլխավոր պահանջը Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ դիտելն է։ Այսինքն, եթե մենք Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանները դիտարկենք որպես հայ-ադրբեջանական սահման, նշանակում է, որ դրանից դեպի արևելք ընկած ամբողջ Արցախի տարածքը կդիտարկվի որպես Ադրբեջանի տարածք։ Սա է այն գլխավոր հանգամանքը, որ Ադրբեջանն ամեն կերպ աշխատում է արագացնել դեմարկացիայի և դելիմիտացիայի խնդիրը, եզրափակեց Աշոտ Մելքոնյանը։ Մենք ինքներս պետք է պաշտպանենք մեր երկիրը, մեր փոխարեն ոչ ոք չի անի դա, Պահեստ Ազորի հավաքի մասնակիցների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Նա նշել է, որ պետք է ակնկալել օգնություն այլ երկրներից, սակայն մեր սահմանների, Հայաստանի տարածքի պաշտպանության գորը միայն մեր անելիքն է։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, հաշվի առնելով այն ռազմաքաղաքական իրողությունները, որ կան Կովկասյան ռեգիոնում և թերևս եղել են միշտ։ Բանն այն է, որ այստեղ հատվող, խաչվող շահերն ու հետաքրքրությունների զուգահեռները բազմաշերտ են։ Ըստ այդմ ուժային կենտրոններից որևէ մեկի մոտ չկա մեզ հետ ավելի լայն և խորը հարաբերության ցանկություն, քան օրինակ Ադրբեջանի հետ կամ Թուրքիայի հետ։ Ըստ այդմ, որևէ ուժային կենտրոն գործնականում չի կանգնի Հայաստանի սահմանների և տարածքի պաշտպանության ռազմագործնական դիրքում։
Կարող են որոշակի աջակցություն ցուցաբերել քաղաքական մակարդակում, բայց դա էլ այն դեպքում, երբ մենք ռազմական մակարդակում կարողանում ենք ինքներս մեր ուժով ապահովել մեր սահմանների անվտանգությունը։ Վիճարկել այս իրողությունը թերևս կնշանակի զբաղվել ժամավաճառությամբ։ Գլխավոր հարցն այն է, թե ինչպես բարձրացնել մեր պաշտպանունակությունը, մեր ներուժը, որը թույլ կտա հենց սեփական ուժով ապահովել տարածքային անձեռն մխելիությունը։ Այստեղ սկսում է ամենաբարդը։ Անկասկած է, որ Հայաստանի տնտեսությունն այսօր չունի այդ ուժն ապահովելու համար անհրաժեշտ ֆինանսական միջոցները լիուլի բավարարելու հնարավորություն։ Ի վերջո, Հայաստանի ուժը միայն ռազմականը չէ։ Հայաստանին պետք են նաև ենթակառուցվածքներ, ահռելի ծախսեր են պետք Արցախի կորուստները փոխհատուցելու, արցախցիներին Արցախում պահելու համար բավարար կենսապայմաններ ապահովելու համար, որովհետև այդ հարցերն իրենց բնույթով լինելով սոցիալ-տնտեսական, իրենց նշանակությամբ ռազմավարական անվտանգային են։ Իսկ պաշտպանել Հայաստանը ֆիդայական փիլիսոփայությամբ, ազգ ավտոմատավոր տրամաբանությամբ հնարավոր է գուցե շատ լոկալ նշանակության դեպքերում, սակայն ոչ այն ռազմաքաղաքական միջավայրում, որում գտնվում է ռեգիոնը։ Սակայն Հայաստանի ներքաղաքական միջավայրն այսօր զգալիորեն հեռու է այն մակարդակից, որը նվազագույնն անհրաժեշտ է տնտեսական լայն էֆեկտ ապահովելու համար, ինչը կարող է հնարավորինս արագ բերել նաև անվտանգային ոլորտում արդիականացման էֆեկտի։ Եվ այստեղ Հայաստանն իր անվտանգային կարողությունները բազմապատկելու և արդիականացնելու հարցում բախվում է արտաքին աջակցության և անգամ մասնակցության անհրաժեշտության հետ, ինչն էլ իր հերթին բերում է արդեն քաղաքական կախվածության գործոններ։ Այդ շղթան բացելու և արատավոր կամ փակ շրջան չստանալու համար Հայաստանն ունի մեկ ճանապարհ. բացել շրջանը Հայաստանի սահմանից հայկական աշխարհի սահման։ Այստեղ կիրառման ենթակա են թե բարեգործական մեխանիզմները, թե փոխշահեկան տնտեսական գործակցության։ Ընդ որում, երկրորդ տարբերակը, եթե չգերազանցի առաջինին, ապա առնվազն չպետք է զիջի։ Դրանք փոխադարձաբար պետք է ձևավորեն վստահության այն մթնոլորտը, որը թույլ կտա առավելագույնս գեներացնել համահայկական ներուժը, դրա տնտեսական արդյունքը վերածել պետության համար քաղաքական կապիտալի։ Սա է մեր ցատկահարթակը, դանդաղ քայլերով առաջ գնալու թերևս միակ գործուն այլ ընտրանքը, որը ենթադրելու է պայմանավորվածություններ ոչ թե աշխարհակաղակականության իրարամերժ և սուրտ դիմակայության մեջ գտնվող բևեռների, այլ հայկական աշխարհի սուբյեկտների միջև։ Մոլորություն է, եթե որևէ մեկին թվում է, թե չկարողանալով արդյունավետ պայմանավորվածության գալ այդ շրջանակում, հնարավոր է անել դա ուժային կենտրոնների միջավայրում։